Իմ կարծիքով այն մարդիկ, ովքեր իրենց որոշումները կայացնում են շաքարի կամ բաց սննդի շուրջ, իրենց կյանքում շաքարը արդեն նեստեր է խաղում, որ իրենք արդեն կախվածության մեջ են մտել ու չգիտեն ինչ անեն, բլա բլա բլա։ Ալեքսի վերջի երկու վիդեոները դրա վառ օրինակն են։ Ժողովուրդ ներկայացնում է մարդ, ով որ զբաղվում է ինքնախաբեությամբ ու շաքարից կախվածություն ունի։ Պրինցիպի վատ չի։ Լավ, կատակը մի կողմ թողենք, բայց Արման ջան, եթե դու ինձ ասում ես, որ շաքարը միշտ բոլոր կոնտեքստներում, բոլոր մարդկանց համար ու բոլոր չափաբաժիններով վնաս է, ու որ իրանից պետքա բացարձակորեն խուսափել, ուրեմն դու չես կարա քո Instagram-ի պրոֆիլում ալկոհոլ խմելու վիդեոներ գցես, որովհետև այն ամեն ինչը, ինչ որ դու մտածում ես շաքարի մասին, իրականում ճշմարիտ է ալկոհոլի մասին։ Ալկոհոլը ի տարբերություն շաքարի իրոք բոլոր մարդկանց համար, բոլոր չափաբաժիններով ու բոլոր կոնտեքստներում միշտ վնաս է, ու ինչքան շատ խմես, այդքան իր վնասը ավելի շատ է։ Դրա համար եթե դու անկեղծորեն մտածում ես, որ շաքարից պետքա բացարձակորեն խուսափել, այս նույն լոգիկան պետքա աշխատի ալկոհոլի դեպքում էլ։ Այլապես էսի ինչ որ двойной ստանդարտ է։ Ինչևից է, մոտակա ապագայում էսի կլինի վերջի պոստը շաքարի մասին, որտեղ արդեն այս թեման շատ է ծեծվում ու վաղվանից կվերադառնանք հետ կրթական կոնտենտին։